Դպրոցները փակում են դրա համար, հայկական պատմությունը հանում են դրա համար, հայկական ցեղասպանությունը ուզում է ոչնչացնել իր կարծիքով, մենք սխալ ենք անում, մենք շատ ճիշտ ենք հասկանում։ Եկել է դարերից, մեր ծնողներից, իմն էլ մշեցիներ են եղել, իրենք էլ են փախել, կեսն էլ ոչ։ Դրա համար աղքատությունը իրանից է գալիս։ Ինքը լավ ղեկավար որ լինի, աղքատ չի լինի։ Դե ինքը աղքատությունից դուրս եկավ, չէ՞։ Դրանից է։ Հիմա աղքատների մասին, ծերերի մասին խոմ չի մտածի։ Իր Թոշակառուի մասին կմտածի, չէ։ Իր պապան ճիշտ ասեց, ասեց ինքը պատրաստ չի ղեկավար լինելու։ Ուրեմն իրանք մի բան գիտեին։ Մենք սխալ ընտրություն արեցինք։ Ընտրել ենք, որ ինքը ամեն ինչը անի, բայց որ ոչ մի բան չի անում, բոլորը դժգոհ են։ Բոլորը աղքատ են ասում։ Փոքրից Մի մեծ հիմարին էլ դժգոհ թույլ են։ են տալի հեռուստացույցում նստի ասի, դպրոցը փակենք, դպրոց պետք չի, բում փակենք, բում պետք չի, բա ի՞նչն ա պետք է։ Ուզում է անգրագետ ժողովուրդ անցնի, հա։ Ոչ մի լավ բան չկա, ոչ մի լավ բան։ Այս 7 տարվա մեջ կտերով կերանք, էտա։